Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է աշխատանքի միջազգային կազմակերպության գլխավոր տնօրեն Գիլբերտ Հունգբոին։ Վարչապետը կարևորել է Հայաստանի կառավարության և աշխատանքի միջազգային կազմակերպության միջև համագործակցությունը, կազմակերպության կողմից փորձագիտական աջակցության տրամադրումը, այդ թվում ոլորտում առկա խնդիրների վերհանման ու անհրաժեշտ կարգավորումների և բարեփոխումների իրականացման նպատակով։ Զրուցակիցները հույս են հայտնել, որ Երևանում անցկացված սոցիալական արդարության խթանումը աշխատանքի ապագան ներկայի ժամանակաշրջանում խորագրով միջազգային համաժողովի շրջանակում արդյունավետ քննարկումները կնպաստեն ոլորտում առկա խնդիրների լուծմանը։ Վարչապետն անդրադարձել է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց խնդիրների լուծման ուղղությամբ կառավարության քայլերին և ընդգծել միջազգային հանրության աջակցության անհրաժեշտությունը։ Հանդիպման ընթացքում մտքեր են փոխանակվել սոցիալական արդարության զարգացող աշխատաշուկայի մարտահրավերների և դրանց հաղթահարման հնարավորությունների ու քայլերի շուրջ։ Մինչ այդ Վարչապետ Փաշինյանը մասնակցել է Երևանում տեղի ունեցած սոցիալական արդարության առաջմղում աշխատանքի ոլորտի ապագայի փոփոխությունը տեխնոլոգիական փոխակերպումների և ճգնաժամի դարաշրջանում միջազգային համաժողովին, որի հիմնական թեմաներն են եղել աշխատաշուկայի փոփոխվող խնդիրները, կանանց տնտեսական իրավունքների և հնարավորությունների ընդլայնումը, սոցիալական արդարությունը գլոբալ փոփոխությունների ժամանակ և աշխատանքի ոլորտի ապագայի տեսլականը շարունակվող տեխնոլոգիական տեղաշարժերի պայմաններում։ Արհեստական բանականության առաջ գալով երկրագնդի վրա 100 միլիոնավոր աշխատատեղեր ուղղակի փակվելու են եւ այս իրավիճակը կառավարման, հասցեագրման, պլանավորման շատ կոնկրետ անհրաժեշտություն ունի եւ Հայաստանի Հանրապետությունը բացի գլոբալ մարտահրավերներին մենք էլ մեր հերթին ունենք մեր տեղային մարտահրավերները, որոնք կապված են սոցիալական քաղաքականության եւ աշխատանքի քաղաքականության հետ։ Ընդհանրապես ամենամեծ մարտահրավերն այն է, որ առաջինը պետությունը եւ հասարակությունը աշխատանքի միջոցով կարողանա իրացնել զարգացման իր պոտենցիալը, երկրորդը, որը նույնքան կարևոր է, որ անհատը աշխատանքի մակարդակում կարողանա զարգացնել եւ բացահայտել իր պոտենցիալը, եւ սա միշտ չի, որ այս երկու անհրաժեշտությունները համընկնում են, որովհետեւ խնդիր 1 այնպես անել, որ մարդիկ աշխատելու հնարավորություն ունենան, եւ խնդիր 2 այնպես անել, որ մարդիկ ունենան այնպիսի աշխատանքով զբաղվելու հնարավորություն, որը իրենց համար հաճելի է, որը իրենց համար ապահովում է որոշակի կենսամակարդակ և որը իրենց համար ապահովում է պոտենցիալի որոշակի բացահայտում և զարգացում։ Այստեղ այս խաչմերուկումա դիլեմաները, որովհետև կան մարդիկ, ովքեր աշխատում են, բայց իրենց աշխատանքից հաճույք չեն ստանում, և կան մարդիկ, ովքեր ստիպված են ուղղակի աշխատել իրենց կարիքները հոգալու համար, և կան մարդիկ, որ չեն աշխատում ամենատարբեր պատճառներով։ Իհարկե վերջին տարիներին մենք տեսնում ենք, որ Հայաստանում գործազրկության էական նվազում է գրանցվում, բայց նաև պիտի արձանագրեմ, որ մենք այնպիսի մարտահրավերների ենք առարեսվում, որը մի կողմից ինչ-որ մի սոցիալական հռչակագրերի տրամաբանությամբ է գործում, մյուս կողմից չի ապահովում երկրի տնտեսական և անհատի աշխատանքային ամբողջ պոտենցիալի բացահայտումը։ Օրինակ սոցիալական ապահովության այն համակարգը, որը այսօր Հայաստանի Հանրապետությունում ներդրված է և երկար տարիներ գործում է, այն բացարձակապես չի համապատասխանում ժամանակակից պահանջներին, և ըստ էության մենք ամեն օր առնչվում ենք մի իրավիճակի, երբ սոցիալական նպաստների համակարգը մարդկանց խրախուսում են շարունակել լինել և մնալ աղքատ, հակասության մեջ մտնելով մեր ռազմավարության հետ, որը հնչում է հետևյալ կերպ. Աշխատանքով հաղթահարել աղքատությունը, որովհետև եթե անկեղծ լինեմ, ես այլ կերպ, քան աշխատանքը, աղքատությունը հաղթահարելու ուրիշ եղանակ չգիտեմ։ Բայց մենք տեսնում ենք օրինակներ, երբ սոցիալական անապահով վիճակում և նպաստառու ընտանիքները, անհատները երբեմն ստանում են առողջապահական և այլ ծառայություններ, իսկ այն պահից, երբ մարդը որոշում է աշխատել, այսինքն փորձում է նպաստը բերել երկրի տնտեսության և սեփական բարեկեցության զարգացմանը, մենք հաջորդ պահից նրան զրկում ենք մի շարք արտոնություններից, ինչը նշանակում է մեր քաղաքականությունը խորքում մեխանիզմների մակարդակով այն է, որ աղքատը շարունակի մնալ աղքատ և այդ աղքատությունը հաղթահարելու որևէ քայլ չձեռնարկի։ Մենք հիմա
Iarcă երկար տարիներ արդեն քննարկում ենք սոցիալական ապահովության համակարգի բարեփոխումները եւ ես հույս ունեմ որ մենք այդ բարեփոխումները կկարողանանք կյանքի կոչել։ Այս ձևաչափով առաջի անգամ է անցկացվում նմանատիպ կոնֆերանս, երբ մեկ հարկի տակ հավաքվում են տարբեր երկրներից ներկայացուցիչներ, բայց առանձնատկությունը որ այս կոնֆերանսին մասնակցում է ԱՄԿ նախագահ, այսինքն աշխատանք միջազգային կազմակերպության ղեկավարը Հայաստանի Հանրապետության անկախությունից ի վեր, որովհետև ղեկավար չէր այցելել Հայաստան, եւ մենք այս այցը մի կողմից է պաշտոնական այցի Հայաստանի Հանրապետություն, մյուս կողմից այս կոնֆերանսը դարձավ հարթակ, որպեսզի գլոբալ շրջանառության մեջ դրված սոցիալական արդարության գաղափարը կոնցեպտը քննարկվի, նոր գաղափարներ գեներացվեն մեր պայմանավորվածության համաձայն եւ ԱՄԿ-ի հետ համագործակցության շրջանակի համաձայն, բոլոր այն քաղաքականությունները, որ մենք հիմա մշակում ենք, սկսած աշխատանքային օրենսգրքում փոփոխություն ություններից, աշխատանքի ռազմավարության մշակումից, սոցիալական գործընկերությունը խթանելուց, այս բոլորը ըստ էության այն պարտավորություններն են, որ պետությունը ստանձնել է միջազգային հարթակներին, ուրեմն միանալիս, այս դեպքում աշխատանքի միջազգային կազմակերպությանը, եւ բոլոր այն քայլերը, որ հիմա իրականացվում է Հայաստանի Հանրապետության կողմից, ԱՄԿ նախագահի կողմից, ԱՄԿ-ի կողմից դիտարկվում է որպես նպաստող քայլեր, բոլոր այն պարտավորությունները, որ Հայաստանը ստանձնել է անդամակցելով աշխատանքի միջազգային կազմակերպությանը։ Լեռնային Ղարաբաղի քաղաքաշինության բնագավառի կազմակերպությունների ներկայացուցիչների համար դեկտեմբերի 16-ին քաղաքաշինության կոմիտեի նախաձեռնությամբ կազմակերպել է խորհրդատվական հանդիպում, որին մասնակցել է նաև փոխվարչապետ Իգրան Խաչատրյանը։ Ներկայացվել են Լեռնային Ղարաբաղի քաղաքաշինության բնագավառի կազմակերպությունների եւ մասնագետների գործունեությունը Հայաստանում շարունակելու համար ստեղծված հնարավորությունները, ընդունված իրավական կարգավորումները։ Մասնավորապես կատարվել են փոփոխություններ երեք օրենքում, հնարավորություն ստեղծելով, որ Լեռնային Ղարաբաղի կազմակերպությունները պարզ ընթացակարգով ստանան իրավաբանական եւ հարկային գրանցում, ապա դիմեն քաղաքաշինության կոմիտե լիցենզիայի ճանաչման համար։ Անդրադառնալով Հայաստանում ընթացող մեծածավալ շինարարությանը, քաղաքաշինության կոմիտեի նախագահ Արմեն Ղուլարյանը ընդգծել է, որ փորձ է արվում ստեղծել բոլոր պայմանները, որպեսզի Լեռնային Ղարաբաղի գործընկերները հնարավորինս շուտ կարողանան ներգրավել քաղաքաշինական ծրագրերում։ Այսօրվանից ուժի մեջ են մտել քաղաքաշինության ոլորտում կազմակերպությունների լիցենզավորմանը եւ մասնագետների հավաստագրմանն առնչվող օրենսդրական փոփոխությունները։ Այսուհետ քաղաքաշինության ոլորտում գործունեություն իրականացնող կազմակերպությունների լիցենզավորման գործընթացն իրականացվելու է նոր պահանջներով։ Թեմային անդրադարձել են քաղաքաշինության կոմիտեի ներկայացուցիչները։ Ներկայիս օրենսդրությամբ բոլոր լիցենզիաները քաղաքաշինության ոլորտի իրենք միատեսակ են եղել եւ բոլոր մեր սուբյեկտներին ընձեռնել են նույն հնարավորությունը, նույն իրավահավասարությունը, այսպես ասած, տրվել, ինչը կարծում ենք, որ երկար քննարկումների արդյունքում այդքան էլ ճիշտ չէր, եւ նոր օրենսդրությամբ մենք մեր բոլոր կազմակերպություններին լիցենզավորված պիտի դասակարգենք, այսինքն լիցենզիաները սահմանվել են 3 դասի, կամ 2 կամ 3 նաեւ գործնական տեսակից, եւ կախված օբյեկտի ռիսկայնության աստիճաններից տրվող լիցենզիաները սահմանում են շրջանակը աշխատանքների իրականացմանը, ու դա հնարավորություն կտա մեզ գնահատելով ընկերությունների ռեսուրսները, ընկերությունների փորձառությունը, մարդկային տեխնիկական հագեցվածությունը սահմանել իրենց գործնական շրջանակը։ Որպես օրինակ պիտի ասեմ, որ նոր ոլորտ մտնող կազմակերպությունները կարող են հավակնել միայն ցածր դասի լիցենզիաներին, օրինակ եթե շինական ընկերությունը նոր է կազմավորվել, նոր է մտնում շուկա, ինքը կարող է վերցնել միայն, կարող է հավակնել, վերցնել միայն երրորդ դասի լիցենզիա, ինչը հնարավորություն կտա իրեն կառուցել կամ վերակառուցել միմիայն առաջին եւ երկրորդ ռիսկայնության օբյեկտներ, ու որպեսզի ավելի պարզ լինի, դրանք անհատական տներն են կամ վերանորոգման աշխատանքներն են կամ բարեկարգման աշխատանքներն են, այսինքն ավելի բարձր ռիսկայնության, օրինակ բազմաբնական շենքեր կամ հասարակական նշանակության դպրոց կամ առողջապահական ոչ մի հաստատություն չի կարող կառուցել, ու որպեսզի կարողանա իր դասը ավելի հետագայում բարձր դասի հավաքնել, պիտի համապատասխանի արդեն այդ դասին, որից հետո կդիմի եւ իր դասը կփոխի ավելի բարձր դասի լիցենզիա կունենա։ Նշեմ նաեւ, որ գրեթե ամբողջությամբ նոր
համակարգ ենք ստեղծում մասնագետների հավաստագրման առումով, մենք մինչ այժմ չենք ունեցել նման ինստիտուտ, նման մեխանիզմներ, իսկ ներկայումս հաշվի առնելով նորից մեր վելուծելով, հա, մեր խնդիրները հասկանալով որտեղ ինչ դժվարություններ ունենք, ինչ թերացումներ ունենք, մենք որոշեցինք, որ մեր առնվազն ինժեներական անձնակազմի պատասխանատու մասնագետները կազմակերպությունում պիտի նախ հավաստագրվեն, հետո կարողանան որպես պատասխանատու մասնագետ հանդես գալ լիցենզավորված ընկերություններում։ Ներկայումս մենք իրականացնում ենք յուրաքանչյուր մասնագետի համար առանձին ստուգում, բայց նոր փոփոխությունների արդյունքում մեկ անգամ կստուգվի մասնագետը և գործոնը, մարդու գործոնը ավելի քիչ կլինի այդ շրջանակում, և մեկ անգամ ստուգման արդյունքում երկրորդը արդեն սխալները կբացառվեն։ Նախկինում, օրինակ, մենք յուրաքանչյուր հայտի ժամանակ, երբ որ մասնագետը ընդգրկվում էր կազմակերպությունում, յուրաքանչյուր հայտի ժամանակ նոր ստուգում էինք անում մասնագետին։ Իսկ ներկայումս 5 տարի ժամկետով արդեն իսկ ստուգումը կիրականացվի մեկ անգամ։ Կազմակերպությունների այս հոսքին կարողանալու ենք սպասարկել ենթակառուցվածքների առմամբ բավարար չափով պատրաստված ենք։ Ենթակառուցվածքի առումով մենք նախատեսում ենք նաև վարչության կազմավորում, լրակազմում, որի արդյունքում մենք ունենանք 3 ուղղվածություններ գործունեության, հավաստագրման, լիցենզավորման և միևնույն ժամանակ ռեստրների վարման հետ կապված խնդիրների համակարգման համար։ Շատ աշխատանքներ արդեն իսկ թվայնացված են, որը ևս աշխատանքային ռեսուրսի խնայողություն է նախատեսում։ Կարծում եմ, որ հնարավորություն կունենանք ավարտին հասցնենք անցումային փուլը։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի են ունեցել հայ-հունական և հայ-կիպրական երկողմ, ինչպես նաև Հայաստան-Հունաստան-Կիպրոս երկկողմ պաշտպանական խորհրդակցությունները։ Խորհրդակցությունների արդյունքում կողմերը ստորագրել են Հայաստան-Հունաստան, Հայաստան-Կիպրոս և Հայաստան-Հունաստան-Կիպրոս ռազմական համագործակցության 2024 թվականի ծրագրերը, որոնք ներառում են մի քանի տասնյակ միջոցառումներ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։
Evropații bunăpăhpaneri nu ca acasă când activistele pahanjumen veranael climai popoxian hartsov maki conferansa Bakfu manscasnelu voroshume. Franța Michel ca acneri ca capeteru nahangneri recavarner nu impes miatcele nait pahanjin. Temai șuș că zrucen cartiom ierkanianihet. Artiom încuem bunăpăhpaneri dem Bakfin. Հիշեցնեմ, դեկտեմբերի 11-ին հայտնի դարձավ, որ ըստ էության վերացվել է վերջին խոչընդոտը, որը խանգարում էր կլիմայական փոփոխության միջազգային կոնֆերանսի Բաքվում անցկացմանը։ Եվ հասարակական ակտիվիստները եւ առավել եւս բնապահպանները շատ մտահոգված են այդ որոշման հետ կապված։ Արևմտյան մամուլը նույնպես դատապարտում է այս որոշումը։ Օրինակ ֆրանսիական La Tribune-ը գրում է, վերնագրում է լուրը այս որոշումը կայացնելու հետեւյալ կերպ. Կոնֆերանս Բաքվում պատվազրկության հանդիպում։ Բրիտանական Guardian-ը գրում է, որ այդ որոշման կապակցությամբ մտահոգություն պետք է ունենան ոչ միայն բնապահպանները, այլ նաև քաղաքացիական իրավունքների պաշտպանները, քանի որ Ադրբեջանը վատ համբավ ունի մարդու իրավունքների պաշտպանության տեսակետից։ Bloomberg-ը գրում է, որ կլիմայական փոփոխությունների կոնֆերանսը արդեն 3 տարի անընդմեջ անցնում է ավտորիտար պետության մայրաքաղաքում։ Դե գլխավոր պատճառը մտահոգության բնապահպանականն է եւ փոքրինչ անտրամաբանականը, երբ կլիմայական փոփոխության հարցի վերաբերյալ կոնֆերանսը անցնում է մի պետությունում, որը այդ կլիմայական խնդիրները ստեղծողներից մեկն է։ Հայտնի է, որ կլիմայական ամենալուրջ վնասը հասցվում է ածխաջրածնային հումքի օգտագործման արդյունքում, իսկ Ադրբեջանը հենց այն պետություններից է, ովքեր չահագործում են այդ հումքը չհետևելով ժամանակակից բնապահպանական նորմերին։ Հայտնի է, որ Ադրբեջանի ՀՆԱ-ի ավելի քան կեսը ապահովում է հենց նավթի և գազի արտահանումը, իսկ արտահանման ծավալներում նավթը ու գազը ապահովում են ավելի քան 92%-ը։ Եվ ահա այսպիսի պետությունում որոշել են անցկացնել կլիմայական փոփոխության հարցի վերաբերյալ կոնֆերանս։ Արդյոք Ֆրանսիայի քաղաքների և նահանգների ղեկավարների փաստարկներն էլ Բաքվում չանցկացնել ՄԱԿ-ի կոնֆերանսը բնապահպանական թե քաղաքական փաստարկներ ունեն։ Ոչ միայն բնապահպանական, այլ նաև քաղաքական։ Այդ փաստաթուղթը ստորագրել են մի շարք քաղաքապետերի, նահանգի ղեկավարների կողմից եւ նաեւ հայտնի եւ հեղինակավոր քաղաքական գործիչներ են ստորագրել այդ բաց նամակը, մասնավորապես սենատի հանրապետականներ խմբակցության ղեկավար Բրունո Ռետայոն, նախագահի նախկին թեկնածու Վալերի Պեկրեսը, Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոն, Ստրասբուրգի քաղաքապետ մեր հայրենակից Ժաննա Բարսեղյանը եւ մի շարք նահանգների խորհրդների ղեկավարներ, քաղաքապետեր, օրինակ Մարսելի քաղաքապետը, Մոնպելիեի եւ այլն։ Նրանք ասում են, որ այս որոշումը խայտառակություն է լինելու ոչ միայն Ֆրանսիայի, այլ նաեւ Եվրամիության անդամ պետությունների եւ բոլոր այն ժողովրդավարական պետությունների համար, որոնց համար արժեք է մարդու իրավունքները։ Եվ իրենց փաստարկները հիշատակելիս չեն մոռանում նաեւ այն, ինչ տեղի ունեցավ ընդամենը 3 ամիս առաջ Արցախում։ Այդ բաց նամակը ստորագրած պետական եւ քաղաքական գործիչները ընդգծում են, որ Ադրբեջանի իշխանությունները ընդամենը շաբաթներ առաջ էթնիկ խայտառակ զտում իրականացրեցին Լեռնային Ղարաբաղում եւ ձերբակալեցին այդ ճանաչված հանրապետության մի շարք նախկին պետական գործիչների եւ ընդհանրապես շարքային քաղաքացիների։ Այս ամենը հաշվի առնելով գրում են քաղաքապետներն ու քաղաքական գործիչները, Ադրբեջանին կարելի է դասել աշխարհի եւ տարածաշրջանի ամենարեպրեսիվ պետությունների շարքին, եւ կրկին հենց այդպիսի պետությունում է ՄԱԿ-ը անցկացնում իր կոնֆերանսը։ Բարձում իսկ ինչպես ստացվեց, որ հենց Բաքուն ընտրվեց այդ կոնֆերանսը անցկացնելու վայր։ Դե Ադրբեջանի պես պետության համար մեծ պատիվ է նման հեղինակավոր ֆորում անցկացնելը, որին կմասնակցեն աշխարհի բոլոր 198 պետությունների ներկայացուցիչներ։ Ուրեմն խմբերով է սովորաբար բաշխված, հա թե որ երկրի որ պետությունը պետք է անցկացնի հյուրընկալի։ Գալիք տարի արևելյան Եվրոպայում պետք է կայանա այդ կոնֆերանսը, եւ արևելյան Եվրոպայի պետությունների խումբը ՄԱԿ-ի պետք է իր շարքից ընտրի այն պետ
պետությունը, որը արժանի է։ Մի քանի պետություն էին առաջադրել, մասնավորապես Բուլղարիան էր ֆավորիտ համարվում, Ադրբեջանը ի սկզբանե առաջադրել էր իր թեկնածությունը, ավելի ուշ նաև Հայաստանն էր առաջադրվել։ Ռուսաստանը հայտարարեց, որ կօգտվի վետոյի իր իրավունքից ցանկացած դեպքում, եթե առաջադրվի Եվրամիության անդամ պետություն, դա Ուկրաինայի իրադարձությունների հետ էր կապված, եւ Մոսկվան պաշտպանեց Բաքվի թեկնածությունը։ Դժվար էր, չէր հաջողվում կոնսենսուսի հասնել, մինչև այն օրը, երբ դեկտեմբերի 7-ին Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների աշխատակազմերը տարածեցին հայտնի հայտարարությունը, որում որպես բարի կամքի դրսևորում որոշեցին քայլեր ձեռնարկել ընդառաջ, և երբ փոխանակվեցին, ազատ արձակվեցին պատանդները, գերիները, և Հայաստանը որպես բարի կամքի դրսևորում որոշեց հանել իր թեկնածությունը և պաշտպանել Ադրբեջանի թեկնածությունը։ Արդյունքում Բուլղարիան ևս հետևեց Հայաստանի օրինակին, հանեց իր թեկնածությունը, և այս պահի դրությամբ կարծես թե արդեն կա կոնսենսուս Բաքվում միջոցառումը անցկացնելու վերաբերյալ։ Սակայն վերջնական որոշում դեռևս չկա, որոշումը պետք է կայացնեն ՄԱԿ-ի անդամ պետությունները, և դեռ կա վերջին շանսը օգտագործելու այս լծակը, որպիսի ստիպեն Ադրբեջանի իշխանություններին կոնկրետ քայլեր դրսևորել, որոնք վկայեին այն մասին, որ Ադրբեջանը հակված է կոնստրուկտիվ դիրքորոշում ցուցաբերել Հայաստանի հետ բանակցություններում։ Այդ շանսը դեռ կորցված չէ, և դեռ հույս կա, որ այս գործոնը ևս կօգտագործվի Ադրբեջանին կոնստրուկտիվ դաշտ վերելու համար։ Շնորհակալություն, արդյոք։ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի պատվիրակության ղեկավար և արևելյան Եվրոպայի քաղաքացիական հասարակության հարցերով կառավարական հանձնակատար Ռոբին Վագեները Ադրբեջանից պահանջել է պաշտպանել մարդու իրավունքները։ Ադրբեջանում լրագրողների, քաղաքացիական հասարակության ակտիվիստների և ընդդիմադիր քաղաքական գործիչների ձերբակալությունների աճն ավելի տագնապալի է դառնում։ Մամուլի ազատությունը և քաղաքացիական հասարակության մասնակցությունը ժողովրդավարության հիմնասյուներն են։ Որպես Եվրոպայի խորհրդի անդամ Ադրբեջանը պարտավոր է պաշտպանել մարդու իրավունքները, ժողովրդավարությունը և օրենքի գերակայությունը, գրել է Վագեները X-ի իր միկրոբլոգում։ Թուրքիայի ազգային պաշտպանության նախարար Յաշար Գյուլերը ԶԼՄ-ների ներկայացուցիչների հետ հանդիպմանը նշել է, որ մշտապես ադրբեջանցիների կողքին են եղել նրանց արդար պայքարում։ Թուրքիայի պաշտպանության նախարարը շեշտել է, որ 2023 թվականին Ադրբեջանի զինուժի հետ անցկացրել են 14 համատեղ զորավարժություն։ Կովկասում անվտանգության և խաղաղության հաստատումը հնարավոր է Ադրբեջանի ու Հայաստանի միջև համապարփակ և մնայուն խաղաղության պայմանագրի միջոցով։ Աջակցում ենք դրան ուղղված անկեղ ժանքերը և ցանկանում ենք նաև, որ այն հնարավորինս շուտ դրական հանգուցալու ստանա։ Ողջունում ենք երկու երկրի վերջին օրերին կայացրած որոշումը փողվստահության ամրապնդման ուղված քայլեր կատարելու մասին, հայտարարել է նա։ Հայաստանի և Ադրբեջանի միջև Վրաստանի խաղաղ նախաձեռնությունը տվել է կոնկրետ արդյունքներ, այդ մասին հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին, ներկայացնելով 2023 թվականին կառավարության արտաքին քաղաքականության արդյունքները։ Նրա խոսքով Վրաստանի իշխանությունները սերտ բարեկամական հարաբերություններ են պահպանում տարածաշրջանի գործընկերների, Հայաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Մենք անշուշտ ճահագրգռված ենք տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղության և կայունության հաստատմամբ։ Վրաստանը կարևոր ներդրում ունի այս նպատակին հասնելու գործում, ասել է Ղարիբաշվիլին։ Միջազգային մյուս նորությունները ներկայացնենք տեսաշարով։ Իսրայելի նկատմամբ հրադադար հաստատելու ճնշումը մեծանում է երեք պատանդների սպանությունից հետո։ Մեծ Բրիտանիայի, Գերմանիայի, Ֆրանսիայի արտգործնախարարները կոչեն արել դադարեցնել կրակը Գազայում, սակայն Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ պատրաստ չէ համաձայնել Գազայում հրադադարի հաստատմանը։ Իսրայելի պաշտպանության բանակի հայտարարության համաձայն պատանդները կտորի վրա սննդի մնացորդներով գրել են «սոս օգնություն» երեք պատանդներ։ Ըստ BBC-ի հրապարակման նրանք նաև սպիտակ դրոշ են բարձրացրել։ Իսրայելի իշխանությունները հայտարարել են, որ զինվորները թույլ են տվել զենքի կիրառման կանոնների խախտում։ Միջադեպը հետաքննվում է։ Գազայի առողջապահության նախարարությունը Ռոյտերսին հայտնել է, որ կիրակի օրը իսրայելական Ջաբալիա փախստականների ճամբարներին հարվածների պատճառով զոհվել է 90 պաղեստինցի։ Իսրայելական բանակը հայտարարել է, որ Գազայի հատվածում հայտնաբերել է Համասի ամենամեծ թունելը։ Իսրայելի պաշտպանության բանակի տվյալներով այն գտնվում է հյուսիսային Գազայի և Իսրայելի միջև գտնվող Էրեց սահմանային անցակետից ընդամենը 400 մետր հեռավորության վրա։ Գազայում երեք օր տևած
տանջատումից հետո երեք վերականգնվել է հեռախոսային եւ ինտերնետային կապը։ Իսրայելի պաշտպանության բանակը իր Telegram ալիքում հայտնել է, որ Գազայի հատվածում Պաղեստինյան Համասի գրոհայիններից մեկի տանը ավելի քան 1.3 միլիոն դոլար է հայտնաբերել, որը ըստ Իսրայելի պաշտպանության բանակի նախատեսված է եղել ահաբեկչական գործողության համար։ Գումարը հայտնաբերվել են ճամպրուկի մեջ բազմաթիվ զենքերի հետ միասին, ասվում է հաղորդագրության մեջ։ Ինչպես նշվում է, Իսրայելի պաշտպանության ուժերը հարձակվել են նաև ենթակառուցվածքների վրա, որտեղ գտնվում են զենքերը։ Իսրայելի ընդդիմության առաջնորդ Դիայր Լապիտը հայտարարել է, որ Բենյամին Նեթանյահուն չի կարող շարունակել լինել երկրի վարչապետը։ Մենք ունենք վարչապետ, որը կորցրել է ժողովրդի վստահությունը, կորցրել է աշխարհի վստահությունը և կորցրել է անվտանգության մարմինների վստահությունը, գրել է նա X սոցիալական ցանցի իր միկրոբլոգում։ Լապիտը նաև կոչ է արել նոր ընտրություններ անցկացնել Իսրայելում։ Ռուսաստանը բացարձակապես ոչ մի պատճառ եւ շահագրգռվածություն չունի ՆԱՏՕ-ի երկրների հետ հակամարտելու հարցում, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հեռուստատեսային հարցազրույցում։ Այս կերպ Պուտինը արձագանքել է Ամերիկայի նախագահ Ջո Բայդենի վերջին հայտարարություններին, որ եթե Ուկրաինան պարտվի, Ռուսաստանը կարող է հարձակվել ՆԱՏՕ-ի երկրներից մեկի վրա։ Պուտինն այս խոսքերն անվանել է կատարյալ անհետետություն, հավելելով, որ իր կարծիքով Բայդենը դա նույնպես հասկանում է։ Ռուսաստանը ոչ մի շահագրգռվածություն չունի ոչ աշխարհակաղակական, ոչ տնտեսական, ոչ քաղաքական, ոչ ռազմական կրվելուն ՆԱՏՕ-ի երկրների հետ, ասել է Պուտինը։ Նրա խոսքով Ռուսաստանը շահագրգռված է զարգացնել հարաբերությունները ՆԱՏՕ-ի երկրների հետ։ Պուտինը նաև Ֆինլանդիայի ՆԱՏՕ-ին անդամակցելու օրինակն է բերել, ասելով, որ նախկինում այդ երկիրը խնդիրներ չի ունեցել Ռուսաստանի հետ հարաբերություններում, բայց հիմա դրանք կհայտնվեն, քանի որ Ռուսաստանի Դաշնությունը որոշ զորամասներ կկենտրոնացնի Ֆինլանդիայի հետ սահմանների մոտ։ Եվրամիության արտաքին քաղաքական ծառայության ղեկավար Ժոզեփ Բորելը հայտարարել է, որ Եվրամիության մուտքի արգելք և Եվրամիության երկրների տարածքում ֆինանսական ակտիվների սառեցում է մցվել Իրանի, Չինաստանի, Հյուսիսային Կորեայի, Ռուսաստանի, Սիրիայի և այլ երկրների քաղաքացիների անվտանգության ուժերի և ընկերությունների նկատմամբ։ Դեկտեմբերի 4-ին Եվրամիության խորհուրդը երկարաձգեց գործող արգելքի միջոցառումները ևս 12 ամսով, մինչև 2024 թվականի դեկտեմբերի 8-ը, և հստակեցրեց սահմանափակումների ենթակա անձանց ու կազմակերպության երկրությունների ցանկը։ Եվրամիության խորհրդի այս որոշմանը միացել են թեկնածու երկրներ Հյուսիսային Մակեդոնիան, Չեռնագորիան, Ալբանիան, Ուկրաինան, Մոլդովան, Բոսնիա և Հերցեգովինան, ինչպես նաև Եվրոպական ազատ առևտրի գոտու անդամներ Իսլանդիան, Լիխտենշտայնը և Նորվեգիան։ Փաստաթղթին միացել են նաև Հայաստանն ու Ադրբեջանը, հայտարարել է Բորելը։ Այս հայտարարությանը զուգահեռ Եվրամիության արտաքին քաղաքականության ծառայությունը հրապարակել է ևս երկուսը, գրեթե նույն տեքստով՝ ԿԺԴՀ-ի դեպ պատժամիջոցների երկարաձգման և Մերձդնեստրի ղեկավարության դեմ պատժամիջոցների վերաբերյալ Եվրամիության խորհրդի որոշումներին Եվրամիության անդամ չհանդիսացող երկրների միանալու մասին։ ԿԺԴՀ-ի դեմ պատժամիջոցներին միացել են նույն երկրները, բացի Հայաստանից և Ադրբեջանից, գումարած Սերբիան և Վրաստանը։ Մերձդնեստրի դեմ պատժամիջոցներին չեն միացել Ադրբեջանը, Հայաստանը, Իսլանդիան, Սերբիան։ Հյուսիսային Կորեան այսօր առավոտյան 12 ժամվա ընթացքում երկրորդ բալիստիկ հրթիռն է արձակել։ Հարավկորեական կողմը հայտնել է, որ բալիստիկ հրթիռը թռել է մոտ 570 կիլոմետր նախքան ճապոնական ծովն ընկնելը։ Մեր զինվորականները պահպանում են լիակատար զգոնության և հյուսիսկորեական բալիստիկ հրթիռի մասին տեղեկություններ են փոխանցում ԱՄՆ-ի և Ճապոնիայի հետ, հայտնում է Հարավային Կորեայի պաշտպանության նախարարությունը։ Շանթե Ռուստանգերություն, Հորիզոն։ Երևանի քաղաքապետարանում անցկացվող գործակարգավարական խորհրդակցությանը տարբեր բաժիններ ամփոփել են անցնող շաբաթվա ընթացքում կատարած աշխատանքը։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանը տվել է նոր հանձնարարականներ։ Երեք երեկոյան ձյունը տեղացել է հատկապես Քանաքեռ Զեյթունում, Արաբկիրի հյուսիսային հատվածում, Ավանում, Նոր-Նորք վարչական շրջանում, Նորք Մարաշում։ Տեղումներով պայմանավորված կատարված աշխատանքների մասին զեկուցեց քաղաքապետի խորհրդականը։ Տեղումները թույլ են եղել առաջի ձյուններ, որպես այդպիսին, նորմային քիչ թե շատ մոտեցող, տեխնիկան նախապես պատրաստ էր, խառնուրդը պատրաստ էր, սինոպտիկի հաղորդումը ճշտել էի ժամեր առաջ, որևէ խնդիր չենք ունեցել։ Նաև ուշադիր լինենք մայթերի նկատմամբ, այսինքն միայն ճանապարհներով չսահմանափակվենք։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանը հետաքրքրվեց, արդյոք ունեցած տեխնիկան բավարար է։ Կամո Արեյանը տեղեկացրեց, որ բերվել է 50 միավոր նոր մայթ մաքրող տեխնիկա և բաշխվել է վարչական շրջանների միջև։ Փոքր տրակտորներ, իհարկե, նաև 760 հոգի անձնակազմը նաև մաքրման աշխատանքներով կզբաղվի։
Mi-a jamanac tanucumner nu arcvelen, baron ca capet, menc drat uciam haitareneng, tante svaroc subiectner, e bnachișner, urident samrac svastarasneri, macrume, vorbesc bardadir, vare carcman panci, irakanasnen. Երևանի ավտոբուս ընկերությունից հայտնեցին, որ նախորդ չափատվա ընթացքում տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային 20 պատահար, որից 19-ը առանց լուրջ հետևանքների։ Իսկ Աբովյան-Կորյուն փողոցների հաչմերուկում թիվ 18 երթուղավարորդի ինքնազգացողությունը վատացել էր մեքենան վարելու ընթացքում։ Տեղի էր ունեցել վթար, որի հետևանքով վնասվել էր ևս 10 մեքենա։ Ուղևորներ եւ հետիոտներ չեն տուժել, քաղաքացիների ահազանգով դեպքի վայր ժամանակաշտապօգնության բրիգադը վարորդ Alexandru Karapetyanin, տեղափոխել է Հերացու անվան թիվ 1 համասարանական հիվանդանոց, որտեղ ստացել է անհրաժեշտ բուժօգնություն, մինչև օրս բժիշկների օգտության տակ է գտնվում։ Վարորդները մինչև անցնելու աշխատանքի չեն ստուգվում։ Իհարկե ստուգվում են։ Ճնշում ստուգվում են։ Եվ այս վարորդի դեպքում ամեն ինչ նորմալ է։ Ամեն ինչ նորմալ է։ Շաբաթ և Կիրակի օրերին ժամը 6:23 հրազդանի կիրճով ավտոմեքենաների երթևեկությունը կարգելվի։ Զեկուցեցին ներկա պահին ճանապարհային նշանները վերականգնված են և ամբողջությամբ կահավորված։ Բայց նաև պետք է պատշաճ վերահսկողություն լինի, թե չէ չի աշխատի։ Ճանապարհային ոստիկանության հետ քննարկել ենք այս հարցը, հիմա բարեկային ծառայությանն է կխնդրենք, որպեղիցի հետևողական լինեն։ Երևանի մետրոպոլիտենում դեկտեմբերի 11-ին գիծ է դուրս եկել 1 շարժակազմ 3 վագոնով։ Տնօրենի պաշտոնակատարի տեղեկացմամբ 3 վագոնով 1 շարժակազմ գիծ դուրս կգա դեկտեմբերի 25-ին, իսկ 3-րդ շարժակազմն արդեն պատրաստ կլինի 2024 թվականի հունվարի 15-ին։ Դեպոյում աշխատանքները, շինարական աշխատանքները ավարտված են արդեն, փոխարինվել են 5800 քառակուսի մետր տանիքները, 650 հատ պատուհան եւ 11 հատ էլեկտրական վառոդներ։ Երևանի բազմաբնակարան շենքերում շարունակվում է հին վերելակները նորերով փոխարինելու գործընթացը։ Շենքերի մուտքերում էլ տեղադրվում են կոդային փականներով դռներ։ Այս պայմանությամբ Երևան քաղաքում դուրս չունեցող մուտքերի քանակը կազմում է 49 հատ, որը ընդհանուր թվի մեջ կազմում է 0.35%։ Թվով 100 վերելակների մրցութային ընթացակարգը գրեթե ավարտում են, քաղաքապետի որոշումը կարգադրությունն արդեն ունենք, այս շաբաթվա ընթացքում մրցույթը կհայտարարվի թվով 100 վերելակի ձեռբերման։ Նաև տեղեկացնեմ, որ ձեր հանձնարարականի հիման վրա թվով ևս 400 վերելակի գույքագրում ատեղի ունեցել, արդեն վերջնական ամփոփման և շփման փուլում են գտնում, որպեսզի այդ մրցույթը նույնպես հայտարարվի։ Մայրաքաղաքում լրացվել են շուրջ 200 արժեքավոր ծառատեսակներ, տնկվել 2000 մշտադալար թփեր, աշնանային ETA-ի ենթարկվել 11391 ծառ։ Կուտակված ճյուղերը, որպես վառելափայտ, տրամադրվում են սոցիալապես անապահով 703 ընտանիքների։ Փայտանյութը բաշխվելու է 1175 խորանարդ մետր։ Եվ կխնդրեմ, պարոն քաղաքապետ, վարչական շրջաններին մի քիչ արագացնել ՓԵԴ-ի ներկրումը, որտեղ մենք ուզում ենք աշխատանքներն ավարտենք մինչև դեկտեմբերի 25-ը։ Ցիտերնակաբերդի ուշահամալիր տանող ճեմուղին բարեկարգվել է, ապահովվել է հրդեհային անվտանգության ևս 1 մուտք։ Ճանապարհը նրա համար էր կառուցվում, որ երկրորդ մուտք ունենա ավտոմոբիլային տրանսպորտի համար համալիրը, բայց հիմա արդեն բանա էլի, պարկովկա է, մի հատ մեծ դարել պարոն Հարությունյան, մի հատ երևի ոստիկանության համապատասխան բարեկային ծառայության հետ քննարկեք, հասկանանք ոնց ենք լուծում, որտեղ այդ նպատակ ինչ պտի ծառայեր։ Պարոն քաղաքապետ, մենք այսօր ուսումնասիրություն կանենք, համապատասխան երթևեկության կազմակերպում կանենք, նշաններով կկահավորենք, ցանշումը կանենք։ Այս տարի ևս Երևանի քաղաքապետանի սպորտի և երիտասարդության հարցերի վարչության կողմից 2 անվանակարգերում կպարգևատրվեն 10 լավագույն և 10 առաջատար մարզիկները և նրանց մարզիչները։ Լավագույն մարզիկները 3 միլիոն դրամով, իսկ նրանց մարզիչները 1 միլիոն դրամով, առաջատար մարզիկները 400 000 դրամով, իսկ նրանց մարզիչները 200 000-ական դրամներով։ Ես շատ ուրախ եմ, որ մենք ինքներս էլ սկսել ենք խրախուսական նման ֆինանսական աջակցություն տրամադրել եւ մարզիկներին եւ մարզիչներին, ինչպես նաեւ այն աշխատանքները, այն ծրագրերը, որոնք որ պլանավորվում են 2024 թվականի համար, կարծում եմ հունվար ամսի երկրորդ կեսին ճիշտ կլինի նորից զեկուցել։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Հայաստանում գործող ընկերությունները կամանհատ ձեռնարկատերերը ևս 1 տարի հնարավորություն կունենան օգտվելու էկոնոմիկայի նախարարության աջակցության ծրագրից և զարկ տալու իրենց բիզնեսի արտադրական կարողություններին։ Մանրամասները այսօրվա մեր վերջին տեսանյութում։
Ինչպես անել, որ և տնտեսությունը զարգանա և ընկերությունները գոհմնան։ Էկոնոմիկայի նախարարությունը հարցը լուծելի է դարձրել տարբեր ոլորտների ուղղության աջակցության ծրագիր իրականացնելով։ Արդյունքում ընկերությունները կամ անձեռնարկատերերը կարողանում են ֆինանսական կառույցներից պետության սուբսիդավորմամբ ձեռք բերել վարկ կամ լիզինգ և իրենց հին ու մաշված մեքենասարքավորումները փոխարինել գերժամանակակիցներով։ Այն ընկերությունը, որ ձեռք է բերում ծրագրի շրջանակներում սարքավորում, սարքավորման արժեքի 30%-ի չափով կարող է նաև արտոնել վարկավորում ստանալ կապիտալ շինարարության համար, որպեսզի այդ սարքավորումը համապատասխան գրագետ և ճիշտ ձևի մոնտաժվի այդ ընկերությունում։ 2022 թվականի ապրիլից լայն թափով մեկնարկած ծրագրից արդեն օգտվել է ավելի քան 2500 ընկերություն։ Արդյոք ծրագրի արդյունքում կա զգալի ազդեցություն տնտեսության արտադրողականության վրա, թե ոչ, Ռաֆայել Գևորգյանի կարծիքով դեռ վաղ է գնահատել, արդյունքները ցույց կտան 2024 թվականի կեսերին։ Որ որոշակի ազդեցություն նաև ծրագրի արկայությունը ունեցել է այդ տնտեսվարողների կարողությունների զարգացման, արտադրողականության խթանման վրա, միանշանակ կարծում ենք, որ ման ազդեցություն կա։ Ընդհանուր սահմանաչափը 1 միլիարդ դրամն է, բայց որոշակի պայմանների բավարարելու դեպքում ծրագրի վերին սահմանաչափը կարող է ընդարձակվել և դառնալ ընդհանուր մինչև 10 միլիարդ դրամ։ Թափոնների վերամշակման պոլիմեր ավազային հիմքով ապրանքների արտադրությամբ զբաղվող 2003 թվականին հիմնված Պրոմսինթեզ Գրուպ ընկերությունը նախորդ տարի արտադրամասը համալրել է նոր պոլիեթիլենային խողովակների արտադրության հոսքագծով, իսկ այս տարվա գարնանը օգտվել նաև Էկոնոմիկայի նախարարության այս ծրագրից։ Օգտվելով լիզինգի ծրագրից ձեռք ենք բերել բոլորովին նոր 3 թվով 3 թերմոպլաստ ավտոմատներ, որոնք բավականին հեշտացրեցին մեր աշխատանքը և բավականին բարձացրեցին արտադրվող ապրանքների որակը։ Հենց օժանդակությունը հիմքը հանդիսացավ մեր նոր արտադրատեսակի ու շուկայում ընդլայնվելու լայն հնարավորություն մեր համար ընձեռեց։ Նոր սարքավորումների ձեռքբերման արդյունքում արտադրամասի աշխատողների թիվը համալրվել է ևս 6-ով։ Ընկերության հիմնադիր տնօրենը համոզված է, պետության օժանդակության շնորհիվ 2024-ին սպառողին կներկայանան նաև նոր արտադրատեսակներով։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Շանթի եթերում լրատվությունն այսօր այսքանն էր, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով խաղաղ և բարի գիշեր։